Վերաքննիչ քրեական դատարանը անփոփոխ թողեց ՊՊԾ գնդի գրավման գործով վճիռը եւ մերժեց պաշտպանների բողոքը։ Դա կոտրեց ձեր պայքարը։ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը զավթված է։ Հայաստանի Հանրապետությունում չկա պետություն։ Հայաստանի Հանրապետությունը 30 տարի շարունակ գնալով ել ավելի շատ եղել եւ մինչ այժմ ցավոք սրտի հանդիսանում է նեոգաղութացված վիճակում գտնվող մի կվազի պետություն, որը ամփոփ կոչվում է այսպես կոչված երրորդ հանրապետություն։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, այսպես կոչված իշխանությունները իրականում Կրեմլի դրածոներն են, գեներալ գուբերնատորներ եւ ադմինիստրացիաներ, գաղութային ադմինիստրացիաներ։ Հետևաբար նման վիճակում գտնվող պետության մեջ չկա նաև դատական համակարգ, անաչառ արդար դատական համակարգ, չկա արդարադատություն։ Այն այսպես կոչված Սասնա ծռերի գործը, որը սկսվեց Սերժ Սարգսյանի ռեժիմի օրոք եւ շարունակում է այս ռեժիմի օրոք, իրենից ներկայացնում է Կրեմլահպատակ ադմինիստրացիայի կողմից իրականացվող Սասնա ծռերի ապստամբների հանդեպ վրեժխնդրություն, որի նպատակն է ապստամբությունը ներկայացնել ժողովրդին որպես քրեական զանցանք, դատավարությունը ի սկզբանե այս գործը տարել է սխալ ուղղությամբ, ներկայացնելով սա կրկնում է որպես քրեական հանցագործություն, այլ ոչ թե որպես ազգային ազատագրական պայքարի տրամաբանության մեջ գտնվող ապստամբություն, եւ հետեւաբար այնինչ կատարվեց վերաքննիչում, դրա տրամաբանական շարունակությունն է։ Այս գործը իշխանություն կոչվածները, որոնք կրկնում եմ իրականում Կրեմլահպատակ ադմինիստրացիա են, օգտագործում են մեկ նպատակով, որպես շանտաժի սպառնալիքի գործիք մահակ ազգային ուժերի եւ գործիչների դեմ։ Նպատակը ընկճել, սպառնալ, հուսահատեցնել ազգային զարթոնքը, ազգային ուժերին, հայ ժողովրդի գիտակից մասին։ Արդյունքը լինելու է ճիշտ հակառակը։ Այս ճղճիմ քայլերով նրանք միայն ու միայն ավելի են խթանելու ազգային զարթոնքը, ցասումը, որը մոտ ապագայում ելնելով նաև աշխարհաքաղաքական սերընթաց զարգացումներից, Կրեմլի պուտինյան ռեժիմի մոտալուտ տապալումից, այդ զարթոնքը մոտ ապագայում էլ ավելի մեծ թափ է ստանալու եւ սրբելու է, մաքրելու է երկրի ներքին թշնամիներին, ներքին կեղտը, նեոբոլշևիկներին, Հայաստանի վերջի բոլշևիկներին, որոնք իրենց ծառայություն են մատուցում Կրեմլին։ Եվ որպես դրա տրամաբանական ավարտ վերածնվելու առաջի հանրապետությունը եւ երկրում ստեղծվելու է ազգային ժողովրդավարական կառավարություն եւ իշխանություն։ 2018-ին ՀՀ-ում ԱՄՆ դեսպանը քննադատեց Սասնա ծռերի պայքարի գործիքակազմը եւ նշեց, որ չեն աջակցում այդ խմբին։ Ձեզ չմտահոգեց, որ այն պետությունը, որին համարում եք պոտենցիալ դաշնակից, ձեր ուզածերով չհասկացավ ձեր քայլերը։ ԱՄՆ դեսպանության հայտարարությունը ես կդիտարկեի գոյություն ունեցող իրողություններից ելնող դիվանագիտական ձևակերպում։ Դրան զուգահեռ ես սակայն կցանկանայի վկայակոչել նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության, պետդեպարտամենտի ավելի ճիշտ, որոշ բարձրաստիճան պաշտոնյաների, որոնք հիմա չեմ հիշում որ թերթին, բայց հարցազրույցներում, ելույթներում տղաներին համեմատել էին Ռոբին Հուդի հետ, ակնարկելով ապստամբությունը որպես դրդապատճառ նրանց քայլի։ Ավելին ասեմ, ապստամբությունը որպես մարդու եւ ժողովրդի անկախտելի իրավունք ամրագրված է ՄԱԿ-ի կանոնադրության մեջ,
Հելսինկյան ակտի մեջ, նույն ԱՄՆ-ի եւ շատ ու շատ այլ երկրների, Գերմանիայի, Ֆրանսիայի սահմանադրություններում։ ԱՄՆ-ն ինքը ունեցել է ապստամբություն, որի արդյունքում ձեռք է բերել անկախությունը Մեծ Բրիտանիայից։ Գիտենք ապստամբության օրինակներ Բաստիլի գրավումը Ֆրանսիայում եւ այլն։ Եվ ես կասկած չունեմ, որ այն ժամանակ, երբ երկրում ձևավորվի ազգային իշխանություն եւ Սասնա ծռերի ապստամբությունը հավուր պատշաճի, հետաքննվի եւ ներկայացվի որպես, այսինքն ապստամբություն, բացվեն այդ քայլի բոլոր դրդապատճառներն ու ծարքերը, արևմուտքը միանգամից ճիշտ եզրակացության կգա։ Ես վստահ եմ նրանք շատ լավ գիտեն իրականությունը, հասկանում եմ, բայց նույնիսկ եմ կրկնում հեռավոր 2016 թվականին, թե երբ այդ հայտարարությունը ելնում էր քաղաքական իրողություններից, դրանից հետո շատ ջրեր են հոսել եւ շատ բան է փոխվում եւ կփոխվի մոտ ամիսների ընթացքում, իսկ այն, որ Սասնա ծռերի քայլը ապստամբություն էր եւ ուղղված էր ապրիլյան պատերազմից հետո որպես դրատրամաբանական շարունակություն Լավրովյան պլանի շարունակությունը եւ հետագա կետերի կյանքի կոչումը վիժեցնելու միայն տհասը կարող է չհասկանալ։ Այնինչ տեղի ունեցավ 2020 թվականի աշնանը, նկատի ունեմ 44-օրյա դավադիր պատերազմը, որը իրականում պայմանավորված դավադիր սպանդ էր հայ ժողովրդի, որովհետեւ Ռուսաստանը մեր ձեռքերը կապել էր, որպեսզի Թուրքիան եւ Ադրբեջանը մեզ սպանեն, մորթեն։ Դա պիտի տեղի ունենար 2016 թվականի օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին։ Դա է վկայում Սերժ Սարգսյանի հանդիպումը ապստամբության հենց 1 օր առաջ, որ նա ունեցել էր Արցախում բարձրաստիճան պաշտոնյաների, սպաների հետ եւ համոզել էր, դա 4-րդ հանդիպումն էր նրա այդ մարդկանց հետ եւ նա համոզել էր, որ պիտի տարածքները վերադարձվեն, իսկ վերադարձնելու սցենարը պարզ է, որ պիտի լիներ պատերազմը, որովհետև միայն այսպես կոչված պատերազմի պարտությամբ է, որ կարող էին նրանք բացատրել եւ հիմնավորել տարածքային կորուստը, ինչը մենք տեսանք 2020 թվականին։ Եվ եթե 16 թվականին դեռ կային մարդիկ, ովքեր չէին հասկանում կամ չէին ցանկանում հասկանալ այդ քաջ տղաների քայլի իմաստը, ապա հիմա կարծում եմ միայն անմեղսունակ մարդիկ այս 44 օրյա պատերազմից հետո դեռ կարող են իրենց հարց տալ, թե ինչ էին ցանկանում այդ տղաները։ Այսօր քաղաքական դաշտում կա միտք, որ մեզ կործանեց առավելապաշտությունը կամ ոչ միթիզականությունը։ Համաձայն եք։ Սա չեկիստական համակարգի ասպարեզ նետած հերթական ստոր դավաճանական եւ կեղծ գաղափարն է, անկախ Արցախ եւ Երրորդ Հանրապետություն այսպես կոչված գաղափարների հետ մեկտեղ, կեղծ, սնանկ, ճղճիմ, դավաճանական հակահայ գաղափարների։ Իրականում նման մարդիկ կամ չեն հասկանում կամ հասկանալով դիտավորյալ են դա ասում, իսկ դա կրկնակի դավաճանություն է, որ խոսքը գնում է ոչ միթիզականության մասին, այլ խոսքը գնում է ոչ միայն պատմական Արցախի մասին, այլև այն տարածքների, որոնք հանդիսանում են Հայաստանի Հանրապետության անբաժան մաս։ Եվ հայ ժողովրդի գիտակից, գոնե գիտակից հատվածի համար Քաշաթաղը, Քարվաճառը, Կովսականը, Սանասարը, Ջրակնան, Ակնան, այլ ոչ թե Ջաբրայիլը, Քալբաջարը կամ Ղուբատլին եւ Զանգելանը, Քարվաճառը, Քաշաթաղը, Կովսականը, Սանասարը, Ջրակնան, Ակնան, դրանք ոչ միայն մեր պատմական տարածքներն են Լեռնային Արցախի, այլև այն տարածքներն են, որոնք ազգերի լիգան ՄԱԿ-ի նախորդող կազմակերպությունը դեռևս 1920 թվականի փետրվար 24-ի իր հանձնաժողովի որոշմամբ որոշել է որպես Հայաստանի Հանրապետության անբաժան անքակտելի մաս,
այնպես ինչպես նաև Գարտմանքը եւ Նախիջևանը։ Եվ իրականում ոչ մի թիզականները հենց Լևոն Տեր-Պետրոսյանն էր, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը, որոնց համար անզիջելի էր նրանց աթոռը եւ նրանց պաշտոնը, որի դիմաց նրանք պատրաստ էին զիջել հայրենիք։ Այդ նրանք են իրական ոչ մի թիզականները, ոչ մի թիզ իմ պաշտոնից, փոխարենը խնդրեմ կզիջեմ ամեն ինչ, կզիջեմ Հայաստանի տնտեսությունը, ինքնիշխանությունը, տարածքները, շահերը, ամեն ինչ, միայն թե մնամ իմ աթոռին, ստանամ Կրեմլի դաբրոն եւ շարունակեմ իմ պաշտոնավարումը։ Այնպես որ եթե Հայաստանի Հանրապետությունը հեռավոր 91 թվականին հռչակեր առաջի հանրապետության իրավահաջորդությունը տեր կանգներ ազգերի լիգայի կողմից, Վիլսոնյան իրավարար վճռի կողմից իրեն տրված այդ օրինական իրավունքներին, նկատի ունեմ օրինական որոշումներ, լեգիտիմ որոշումներ, որոնք վերաբերում են Հայաստանի Հանրապետության սահմաններին եւ տարածքներին, եւ Արցախի հարցը տաներ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման տրամաբանության ներքո, այլ ոչ թե այսպես կոչված ժողովուրդների ինքնորոշման լղիմ Ստալինի գծած այդ խղճուկ լղիմ սահմանների ներքո, ապա մենք չէինք ունենա ոչ ապրիլյան պատերազմ, ոչ 44-օրյա պատերազմ, մենք չէինք լինի օկուպանտ միջազգային հանրության համար, օկուպանտը կլիներ Ադրբեջանը, հարցը վաղուց արդեն լուծված կլիներ արդար կերպով եւ փակված կլիներ եւ միջազգային հանրությունը կպահանջեր, որպիսի Ադրբեջանը հարգի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, իսկ միգուցե նաև դեօկուպացնի Գարտմանքն ու Նախիջևանը։ Սա չարվեց, որովհետև կրկնում եմ, Լևոն Տեր-Պետրոսյանը թեև պատմական շանս ուներ դառնալու նորանկախ Հայաստանի Արամ Մանուկյանն ու Գարեգին Նժդեհը, սակայն նա գերադասեց դառնալ նորանկախ Հայաստանի Սարգիս Կասյանը։ Եվ այդ տրամաբանությամբ նա շարունակեց եւ հետո իր իշխանությունը փոխանցեց մյուսներին, որքան էլ որ նրանք դա ներկայացեցին որպես հեղաշրջում, հիշում ենք 98 թվականին, դա եւս մի թավշյա հեղափոխության նման, բայց այլ սցենարով Կրեմլի միջանցքներում, Լուբյանկայի միջանցքներում գծված մի սցենար էր, որով ընդամենը էստաֆետի փայտը պիտի փոխանցվեր մեկ մյուս գեներալ գուբերնատոր Կրեմլի դրածո Քոչարյանին, հետո Սերժ Սարգսյանին եւ այլն։ Եվ որպիսի հարցը չտարվի այդ ճիշտ, միակ ճիշտ ուղղությամբ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման, ասպարեզ բերվեց ժողովրդների ինքնորոշման, այսպես կոչված կոնցեպտը, դրանից բխող ազատ անկախ Արցախը, երկրորդ հայկական պետություն, կատարվեց հանրաքվե Արցախում, հռչակվեց անկախություն եւ Հայաստանը դարձավ օկուպանտ, հետո արդեն խոսվում էր 7 շրջանները երբ զիջենք եւ ինչի դիմաց զիջենք, իսկ ովքեր որ ասում էին, որ դա հայկական հող է, դարձան ոչ մի թիզականներ։ Գլուխը պատին են տալիս նման ճղճիմ հայտարարություններ անող անձինք, գործիչները, նրանք ոչ այլ ինչ են, եթե ոչ Հայաստանի ներքին թշնամիներ, նեոբոլշևիկներ, որոնք իրենց ծառայություն են մատուցում մեզ գաղութացնող գերտերությանը, մեր ողերիմ դաշնակից Ռուսաստանի։ Ազգային ժողովրդավարական բևերը շատ է նշում, որ մենք Ռուսաստանի գաղութն ենք։ Եթե Ռուսաստանի գաղութն ենք, ինչու մեզ հրավիրեցին ԱՄՆ-ի կողմից նախաձեռնած հանուն ժողովրդավարության համաժողովին, հաշվի առնելով, որ Ռուսաստանին չէին հրավիրել։ Ուրեմն ես բազմիցս ասել եմ եւ իմ գործընկերները ասել են, որ իրականում այդ հրավերը վերաբերվում էր ոչ թե եւ ուղղված էր ոչ թե Նիկոլ Փաշինյանին։ Մենք տվյալներ ունենք, որ Փաշինյանը մտադիր չէր մասնակցել այդ սամիտին եւ ԱՄՆ-ն պնդել է, որ Նիկոլ Փաշինյանը մասնակցի այդ սամիտին, նույնիսկ եթե դա առաջացնի Պուտինի դժգոհությունը։ Այդ հրավերը ուղղված էր հայ ժողովրդին եւ ինչպես որ մեր նամակին ուղղված պատասխան նամակում ԱՄՆ դեսպանատան
պատասխաննամակում նշված էր, որ ԱՄՆ-ն պատրաստ է աշխատել ոչ միայն Հայաստանի իշխանության, այլ նաև Հայաստանի ժողովրդի հետ, այնպես էլ հիմա մենք տեսանք, որ ԱՄՆ-ը պատրաստ է ուղղակի կերպով աշխատել Հայաստանի ժողովրդի հետ։ Մի քանի պատճառներով։ Պատճառ համար 1, ԱՄՆ-ն լավ հասկանում է, որ Հայաստանը գաղութացված վիճակ է, որ Հայաստանի ժողովրդի իրական շահերից եւ կամքից չի բխում ներկա վիճակը։ Հայաստանի ժողովուրդը բազմիցս ընդդիմացել է ներկա վիճակին, բավական է հիշել 1996 թվականի հետընտրական դեպքերը, բավական է հիշել 2003 թվականի, 2008 թվականի մարտի 1-ի դեպքերը եւ իհարկե Սասնա ծռերի ապստամբությունը, որոնք բիրտ ուժով ճնշվել են։ Բավական է հիշել Հայաստանի ազգային պետական գործիչների, պետական մտածողություն ունեցող գործիչների ֆիզիկական ոչնչացումը կամ հետապնդումը, Մոնթե Մենքոնյան, Լեոնիդ Ազգալձյան եւ ուրիշներ, Ժիրայր Սեֆելյան, եւ ԱՄՆ-ն հասկանում է, որ հայ ժողովուրդը ապագաղութացման կարիք ունի։ Պատճառ համար 2, ԱՄՆ-ն որքան դա անում է մեր գեղեցիկ աչքերի համար եւ մեր վիճակը հասկանալու համար, կրկնակի անգամ դա անում է իր սեփական շահերից ելնելով եւ դա բխում է ԱՄՆ շահերից։ Ինչու՞, որովհետեւ ԱՄՆ-ն հիմա արդեն արմատական շահեր ունի Հարավային Կովկասում եւ ԱՄՆ-ն այս տարածաշրջանում Չինաստանի զսպման, Ռուսաստանի զսպման եւ Թուրքիայի զսպման տրամաբանությունից բխող Հյուսիս-Հարավ պրոյեկտի իրագործմանն է ձեռնամուխ եղել իր դաշնակիցների Ֆրանսիայի, Հունաստանի, Բուլղարիայի հետ միասին, որի միանալու ցանկություն է հայտնել ԱՄՆ-ի գլխավոր դաշնակիցներից մեկը հանդիսացող Հնդկաստանը, որի շահերից է բխում նաև Իրանի շահերից է բխում նաև այս Հյուսիս-Հարավը, իսկ Հյուսիս-Հարավ պրոյեկտը կյանքի կոչելու համար անհրաժեշտ է, որպեսզի Վրաստանը եւ Հայաստանը դուրս գան ռուս-թուրքական ակցիաներից եւ մաս կազմեն այդ պրոյեկտի։ Հյուսիս-Հարավ պրոյեկտը այն ռազմավարական պրոյեկտն է, որը որ պիտի միացնի Պարսից ծոցի եւ Հնդկական օվկիանոսի տարածաշրջանը Սև ծովով Իրանի, Հայաստանի, Վրաստանի տարածքով դեպի Սև ծով եւ Եվրոպայի հետ եւ որը պիտի խափանի այսպես կոչված Զանգեզուրի միջանցքով Թուրանական աշխարհի միավորումն ու չինական այսպես կոչված մեկ գոտի մեկ ճանապարհ։ Այնպես որ սրանք փաստեր են, որոնք դժվար է չնկատել, իսկ եթե որոշ մարդիկ չեն նկատում, դա անում են դիտավորյալ, դավաճանելով հայ ժողովրդի ազգային շահերը։ Ես վստահ եմ, որ ժողովրդավարության սամիտը, որը մի քանի օր առաջ տեղի ունեցավ, սկիզբ է դնում հսկայական, բեկումնային, ինչ ասեմ, դարակազմիկ մի փոփոխությունների ամբողջ աշխարհում եւ մանավանդ մեր տարածաշրջանում, Հարավային Կովկաս, Մերձավոր Արևելք, որը կնշանավորվի ժողովրդավարություն ավտոկրատիա պայքարով, հակամարտությամբ եւ որի արդյունքում կձևավորվի նոր աշխարհակարգ, թող չափազանցություն չթվա, բայց որի արդյունքում կանհետանան որոշ պետություններ եւ կստեղծվեն նոր պետություններ, ինչպես օրինակ Քրդստան եւ այլն, եւ որը մեզ ինչ ասեմ, մի հսկայական հնարավորություններ է բացում թե քաղաքական, թե անվտանգային, թե տնտեսական առումներով, որովհետեւ հայկական հարցը ԱՄՆ-ի ձեռքերում, նկատի ունեմ Վիլսոնյան Հայաստանը, իրավարար վճիռը, Թուրքիայի, Ռուսաստանի, Չինաստանի զսպման համար կարևորագույն գործիքներից մեկն է, քրդական հարցի հետ մեկտեղ, մնացած, ասենք, արաբական աշխարհի խթանման հետ մեկտեղ եւ այլն։ Եվ այստեղ անհրաժեշտ է միայն, որ հայ ժողովուրդը կամ գոնե նրա գիտակից հատվածը դա հասկանա, սթափ գիտակցի եւ օր առաջ իր կամքը պարտադրելով հեռացնի այս խամաճիկ իշխանություններին, ձևավորի ազգային կառավարություն, ազգային իշխանություն, որը որ կսեղմի Արևմուտքի, Իրանի, Հնդկաստանի կողմից մեզ մեկնած օգնության ձեռքը
եւ դրա արդյունքում հարավային Կովկասում կձևավորվի լրիվ նոր ստատուս քվո, որը կփոխարինի մոսկովյան պայմանագրից հետո հարավային Կովկասում ձևավորված հակահայ անօրինական ոչ լեգիտիմ ռուս-թուրքական ստատուս քվո։ Ադրբեջանական վերջին սադրանքների ժամանակ իշխանական որոշ պատգամավորներ ՌԴ-ի եւ ՀԱՊԿ-ի հասցեին հայտարարություններ արեցին։ Խոսվում էր նաեւ մեր անվտանգության վարձիկները փոխելու մասին։ Դա ուլտիմատում է։ Դա իմիտացիա էր, շոու էր, որտեվ ես նորից եմ ասում, Հայաստանում չկա իշխանություն, չկա ընդդիմություն, կա նշանակված իշխանություն եւ նշանակված ընդդիմություն։ Նշանակված իշխանությունը, այսինքն այդ ՔՊ կոչվող ուժը, այսպես սպասարկում է Կրեմլի շահերը, նշանակված ընդդիմությունը Հայաստան դաշինքը Ռոբերտ Քոչարյանի եւ պատիվ ունեմ դաշինքը Սերժիկ Սարգսյան եւ Արթուր Վանեցյանների կրկին սպասարկելով Կրեմլի շահերը պատրանք է ստեղծում երկրում քաղաքական պայքարի, այսպես ընդդիմության եւ այլն, իրականում նպատակ ունենալով ապահովել Փաշինյանի թիկունքը, գոլոշին բաց թողել ժողովրդի եւ շեղել ժողովրդին իրական ազգային ուժերից եւ նպատակներից։ Այսպես կոչված իշխանության նման հայտարարությունները, խոսակցությունները շոուի մի մասն էին ժողովրդին ցույց տալու, թե իբր Նիկոլ Փաշինյանը վարում է կամ մտադիր է փոխել արտաքին վեկտորը եւ այլն։ Դա հերթական կեղծ քայլերն են, հերթական խաբեությունն է, որը մենք այս 3.5 տարիների ընթացքում բազմիցս տեսել ենք։ Նույն Փաշինյանը խոսում էր վեթինգի մասին, անցումային արդարադատության մասին, խոսում էր կոռուպցիայի դեմ պայքարի մասին, որի արդյունքում ոչ մի մուկ չի պլստա, որի արդյունքում բոլորը կոպեկ առ կոպեկ կվերադարձնեն գողացված գումարները, բայց մենք տեսանք, որ դրանք ընդամենը սին խոստումներ էին, մանիպուլյացիա էին, ցինիկ հայտարարություններ էին, սեփական աթոռը պահպանելու, ժողովրդին խաբելու, շեղելու եւ թյուրիմացիան մեջ գցելու նպատակով։ Ձեր ուժն իր ասելիքով տարբերվում է այսօրվա խորհրդարանական եւ արտախորհրդարանական որոշ ուժերից, բայց ոչ նրանք, ոչ էլ դուք չեք կարողանում փողոցում ապահովել կրիտիկական զանգված։ Ինչով եք դա պայմանավորում։ Ժողովրդի մասշտաբային ներկայություն կար Նիկոլ Փաշինյանի այսպես կոչված Թավշյա հեղափոխության ժամանակ, որտեղ այդ ժողովրդի մասնակցությունը կազմակերպված եւ ուղղորդված էր Գազպրոմի, RЖD-ի, Էլցանցերի, մյուս հիմնարկներից եւ Կրեմլը ինքը նախաձեռնեց այդ ալիքը, երբ որ հասկացավ, որ Սերժ Սարգսյանը Սասնա-Ծայրի ապստամբությունից հետո Լավրովյան պլանի իրագործումը խափանվեց եւ Սերժ Սարգսյանը այն մարդը չէ, ով կարող է դա կյանքի կոչել, նրանց պետք էր Սասնա-Ծայրի ապստամբության ժամանակ թափ առնող ազգային զարթոնքը կասեցնել եւ այսպես կոչված Թավշյա հեղափոխության միջոցով ասպարեզ բերել մի մարդու, որ կստանձնի Լավրովյան պլանի իրագործումը եւ կավարտի Մոսկովյան պայմանագրից հետո ձևավորված ստատուս քվոյի լեգիտիմացումը, նկատի ունեմ սահմանազատում եւ Զանգեզուրի միջանցք։ Ռոբերտ Քոչարյան, Վանեցյան, Սերժ Սարգսյան այդ կեղծ ընդդիմությունը ընդամենը նորից եմ կրկնում ապահովում է Փաշինյանի թիկունքը։ Նրանք մեղադրում են Փաշինյանին դավադիր թուղթը ստորագրելու եւ նոր թղթեր ստորագրելու մտադրության մասին, բայց բառ անգամ չեն ասում, որ այդ դավադիր թուղթը հեղինակել եւ Փաշինյանին էր հրամցրել Վլադիմիր Պուտինը։ Այսինքն մեղավոր է Փաշինյանը, որ ստորագրել է, իսկ որ Վլադիմիր Պուտինը այդ թուղթը գրել, հեղինակել է, դա նրանք մոռացիան են մատնում, որովհետեւ նրանք Կրեմլի դրածոներն են եւ
նպատակ ունեն ժողովրդին շեղել իրական պատճառներից, պայքարելով ընդամենը հետևանքների դեմ։ Միակ ուժը, որը խոսում է իրական խնդիրների, իրական պատճառների մասին, այլ ոչ թե հետևանքների եւ առաջարկում է իրական լուծումներ անվտանգային առումով, քաղաքական, տնտեսական, դա ազգային ժողովրդավարական բևեռն է։ Ինչու առայժմ ազգային ժողովրդավարական բևեռը չի կարողանում հավաքել անհրաժեշտ քրիտիկական քանակ զանգված, մի քանի պատճառներով մենք մեր պայքարը սկսեցինք նոյեմբերի 9-ից անմիջապես հետո, բայց ակտիվ փուլը պայքարի, որը կոչեցինք ազգային ազատագրական պայքար կամ քաղաքական սարդարապատ, եւ մարտի 16-ի օրը, երբ մենք մեր բողոքի ցույցը անցկացրեցինք Լենին-Քեմալ պայմանագրի 100-ամյակի առիթով եւ շարժվեցինք ջահերով երթով դեպի Ռուսաստանի դեսպանատուն, խիստ անհանգստացրեց Կրեմլին եւ այստեղի նրանց խամաճիկներին, նրանք տեսան, որ հայ ժողովուրդը, որը պատերազմի այս սպանդից հետո գտնվում է խորը ընկճախտի, հիասթափության, վախի մթնոլորտում, սկսում է դուրս գալ արթնանալ եւ պատահական չէ, որ մեր հանրավակից ընդամենը 2 օր հետո, մարտի 18-ին, իր հայտնի Facebook-յան գրառմամբ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց այսպես կոչված ընտրություններ, արտահայտ ընտրություններ անելու մասին, անցկացնելու մասին, այն դեպքում, երբ ընդամենը 10-15 օր առաջ ասում էր, որ որևէ ընտրությունների համար չկա սոցիալական պահանջարկ, ընտրություններ օպերացիան Կրեմլը նախաձեռնեց ազգային զարթոնքը կասեցնելու նպատակով եւ դա նրանց հաջողվեց, բայց դա ընդամենը տևեց մի քանի ամիս։ Հոկտեմբերից մենք վերսկսեցինք մեր ակտիվ պայքարը, երբ ժողովրդի մեծամասնությունը հասկացավ, թե ինչ չարաչար, ինչ մեծ սխալ են նրանք կատարել եւ չարաչար սխալվել են վերընտրելով այս վարչապետ կոչված մարդուն, վախենալով Քոչարյանի վերադարձից, որտեղ սա, գիտեք, սա բողոքական ընտրություն էր, ինչպես ռուսներն են ասում, պրոտեստная голосование, այսինքն նրանք չէին ընտրում Փաշինյանին, որտեղ ուզում էին, որ Փաշինյանը շարունակի իր պաշտոնավարումը, նրանք ընտրում էին Փաշինյանին, որ կանխեն Քոչարյանի վերադարձը։ Նրանք, ովքեր քվեարկեցին Քոչարյանին եւ Վանեցյանին, քվեարկեցին, որովհետեւ այնքան էին զզվել Փաշինյանից, որ իրենց բողոքը արտահայտեցին այդ կերպ։ Հետևաբար ժողովրդի գրեթե 90%-ը, ովքեր որ քվեարկեցին, մասնակցին ընտրություններին, ընտրում էին վատի եւ վատթարագույնի միջև, բայց մի քանի ամիս հետո այդ մարդիկ, ես վստահ եմ, որ հասկացան, որ ընտրություններից հետո խաղաղություն չեկավ, պատերազմի ակտիվ փուլը թեև ավարտվել է, բայց պատերազմը շարունակվում է, մենք ունենք նոր զոհեր, ամեն նոր ցավոք սրտի, նոր գերեվարվածներ, նոր տարածքային կորուստներ, սողացող ագրեսիան այսպես շարունակվում է եւ ժողովրդի մեծ մասը հասկացավ, որ ընտրությունները չէ, որ հանդիսանում է հարցի լուծումը։ Եվ երբ որ մենք վերսկսեցինք մեր պայքարը, մենք տեսանք, որ մենք ունենք կտրուկ աճ մեր համակիրների շարքերում, դա է վկայում մեր բաժանորդների, Facebook-յան էջի, Սասնա-Ծռերի էջի, ազգային ժողովրդավարական բևեռի էջի, YouTube-յան էջի բաժանորդների քանակը, դիտումների քանակը, մեկնաբանությունների եւ այլն։ Մի առանձին ալիք բարձրացավ, երբ որ մենք նոյեմբերի 9-ին կրկին ջահերով երթով շարժվեցինք դեպի Ռուսաստանի դեսպանություն, մեր բողոքի ձայնը բարձրացնելու այդ տխրարչակ եռակողմ հայտարարության մեկտարյա տարելիցի կապակցությամբ եւ այդ տպավորիչ տեսարանը, երբ 5-ից 6000 մարդ ջահերով եկել են դեսպանատուն եւ իրենց մեղմ ասած դժգոհությունն են հայտնում Ռուսաստանին, մեր ողերիմ դաշնակցին, հիստերիկ արձագանքի արժանացավ իդեմը Սալավիովների եւ Բաղդասարովների, բայց դա մեզ միայն օգնեց, որովհետեւ Սալավիովների եւ Բաղդասարովների ելույթներից հետո Ռուսաստանի մեր շատ ու շատ հայրենակիցներ, ովքեր չգիտեին մեր ուժի մասին, իմացան, TikTok-ում, Instagram-ում մեր դիտումները
200,000-ից մինչև 1 միլիոն հասավ, մենք շատ զանգեր ստացանք, որ մենք ձեզ հետ ենք, մենք չգիտեինք ձեզ մասին, հիմա գիտենք եւ այլ եւ այլ։ Այնպես որ սա դինամիկ process է, որը իր հունով ընթանում է եւ ես ավելի քան վստահ եմ, որ այնինչ տեղի է ունենալու մոտ շաբաթների կամ առավելագույնս ամիսների ընթացքում, նկատի ունեմ Ուկրաինայի շուրջ տեղի ունեցող զարգացումները, որոնք շատ ու շատ քաղաքագետներ նույնիսկ համեմատում են Կարիբյան ճգնաժամի հետ եւ Արևմուտք Ռուսաստան այդ սրման արդյունքում հանգուցալուծումը, որը տեղի է ունենալու մոտ շաբաթների ամիսների ընթացքում, որի արդյունքում տապալվելու է Պուտինյան ռեժիմը, որը հովանավորում է իր ստեղի դրածոներին, լինելու է հայ ժողովրդի համբերության բաժակի վերջի կաթիլը եւ հայ ժողովրդի ցասումն ու զարթոնքը առաջացնելու է հայկական ցունամի մի այնպիսի հզոր ալիք, որը փետրվար մարտ ամիսներին սրբելու է, մաքրելու է երկիրը ներքին կեղտից եւ Հայաստանի Հանրապետության իրական ինքնիշխանության վկա ենք դառնալու, առաջի հանրապետությունը վերածնվելու է։ Ռուս-ուկրաինական պատերազմ կանխատեսում եք։ Կրեմլը գնալով խաղադրիքը բարձրացնում է, զորքերի քանակը ավելացնում է, դրանով ինքն իրեն տեղ չթողելով նահանջի։ Եթե նույնիսկ լայնածավալ պատերազմ չլինի, որի հավանականությունը այնուամենայնիվ օրորի աճում է, ապա ես կարծում եմ, որ արդեն Կրեմլը հասել է այն կետին, երբ անանցանելիության գիծը հատել է եւ Արևմուտքը ձեռնամուխ է լինելու գնալով ավելի կոշտ տնտեսական եւ ոչ միայն տնտեսական քայլերի, որոնց արդյունքում Ռուսաստանի ներսում սոցիալական, տնտեսական, դեմոգրաֆիական վիճակը առանց այն էլ վատ վիճակը դառնալու է անտանելի եւ ռուս ժողովուրդը իր խոսքը ասելու է ստիպված, որովհետեւ ռուս ժողովուրդը առաջինն է, որ զոհն է Պուտինյան ռեժիմի եւ ռուս ժողովուրդն է, որ առաջին հերթին կարիք ունի ազատվելու այդ ավտորիտար ռեժիմից։ Լինելով բժիշկ, ինչպես կմեկնաբանեք համավարակի դեմ պետության պայքարը։ Համավարակը պահանջում է ճիշտ հաշվարկված եւ ժողովրդի շահերից բխող քայլեր։ Այնինչ մենք տեսնում ենք շատ ու շատ երկրներում եւ ցավոք սրտի Հայաստանում, ես չեմ կարծում, որ կարող ենք անվանել գրագետ քաղաքականություն։ Երկրում եւ ամբողջ աշխարհում գոյություն ունի կորոնապսիխոզ եւ կորոնա բիզնես, տեստերի բիզնես, վակցինաների բիզնես, դիմակների բիզնես, այստեղ ախտահանող հեղուկների եւ այլ եւ այլն։ Ես կարծում եմ, որ եթե չբացենք փակագծերը, ընդհանուր ձևակերպումներով ասենք, համաճարակի դեմ կարելի էր պայքարել շատ ավելի էֆեկտիվ միջոցներով եւ ժողովրդի համար շատ ավելի հասանելի միջոցներով։ Նկատի ունեմ թե տեստերի ինքնարժեքը ժողովուրդը կհասկանա ես ինչ նկատի ունեմ, թե տեստերի հաճախականության անհրաժեշտությունը, թե լոկդաունի չափանիշները, լոկդաունի երկարատևությունը, պետության կողմից ժողովրդին ուղղվող գումարները որպես կոմպենսացիա ստիպված լոկդաունի ենթարկվելու համար եւ այլն եւ այլն։ Սա եւս մի անգամ ցույց է տալիս, թե ինչպես իշխանություն, որը որ չի մտածում սեփական ժողովրդի մասին, ձուկ է որսում պղտոր ջրում։